Հետևից հարցը։ Աստվածային պատկերս ոչ մեկի կադրի մեջ չկա։ Արա միառնեմ ես քո աստվածային պատկերին, դու պրոբլեմ չունես։ Հա, հա, եղա։ Կարո՞ղ ես։ Չէ, չէ, ներեք էլի։ Դրա փողը։ Ես միացած եմ չէ՞, այս հետո։ Ումն ես։ Սոնել ասում ես։ Ներկայանալ չես սկսվի ապտիսաշ։ Ներայ ներմալ ինտերես։ Ոչ։ Այն այն ամեն ինչ։ Շատ հետաքրքիր արձագանքներ իդեպ եղան եւ այն անձիկ ովքեր որ ունեին ճիշտ է շատ իրավաբանական դիտելիքներ նրանք հավաստեցին իսկ այն անձիկ ովքեր որ ընդհանրապես որևէ առնչություն չունեն իրավունքից սակայն իրենց դնում են գիտնականների տեղ հակառակ պատասխանն էին փորձում տալ։ Այսինքն մուրճը այնուամենայնիվ դուք այնուամենայնիվ մենք քրեայիրավական առումով պետք է անցկացվի համապատասխան փորձակցություն, սակայն մուրճը միանշանակ այո, չի համարվում սարզենք։ Սա հատուկ ձեր համար։ Շնորհակալություն, ցույց տվեք, սկսենք։ Չէ, արդեն սկսում ենք։ Սկսում ենք, հետո բանկանենք։ Պատրաստ են բոլորը, լավ, հիմա վերջում էլի սաղ։ Նախ շնորհակալություն եմ ցանկանում հայտնել բոլորիդ մեր հայտարարությանն արձագանքելու համար։ Ինչպես գիտեք, Երևանից արդեն իսկ մեկնարկել է Հայաստանի Հանրապետությունում, մասնավորապես քաղաքամայր Երևանում ոստիկանական նոր ծառայությունը, բարեկային ծառայությունը, որն ի դեպ իր մեջ ներառում է, համախմբում է նախկինում երկու եւ ավել ծառայություններ իրականացրած, գործառույթներ իրականացրած ծառայությունների գործառույթներ, մասնավորապես ճանապարհային ոստիկանության ՊՊՑ ծառայողների եւ նաեւ տեղամասային տարածքներում իրականացվող որոշ գործառույթներ եւս։ Մասնավորապես ինչու՞ն է կայանում բարեկային ծառայության բուն գործունեության նպատակը։ Առաջին հերթին միանշանակ դա հասարակական կարգի անվտանգության ապահովումն է։ Ճանապարհային անվտանգության ապահովումն է, հանցագործությունների կանխում, նախականխում, բացահայտումն է, ինչպես նաև հանցագործությունների իրավախախտումների, վարչական իրավախախտումների եւս բացահայտումը։ Նախկին ոստիկանությունը не справлялся? Ոստիկանությունը այսօր եւս շարունակում է։ Ես նշում եմ, կատարում էին այդ բոլոր գործառույթները տարբեր ծառայություններ, մասնավորապես ճանապարհային ոստիկանությունը, բարեկապահակետային ծառայությունը, նաև տեղամասային տեսուչները որոշակի առումով։ Մի այսպիսի հարց էլի ներողություն, մի այսպիսի հարց էլի, օրինակ այս երկու օրը տեսնում եմ կանգնած են նոր բարեկները, կանաչ լույսը վառվում է, արդեն թողում են աստեն, կարմիր լույսը վառվում է, ասում են, չէ, այսինքն ինչ-որ ստատիստիկա կա, որ մտավոր հետ մնաց վարորդներ կան, թե այս պահի դրությամբ, իհարկե ձեր հարցադրումը այնքան էլ կորեկտ չի, սակայն պատասխանեմ, որովհետև նպատակը խցանումները հնարավորինս լիցքաթափելն է ճանապարհները։ Եթե տեսնում են, որ կարմիր լույս է, սակայն հնարավորություն կա խուսափել խցանումից, բարեկային ծառայողը որոշում է կայացնում թույլատրել ծառայությունը, կներեք երթևեկությունը։ Իսկ երեքվա դրությամբ քանի խախտում է արձանագրվել։ Ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ օպերատիվ կառավարման կենտրոն Երևանից մինչ այսօր, այսինքն մոտ 24 ժամվա կտրվածքով ստացվել է 354 ահազանգ։ Ընդհանուր առմամբ։ Մեկ օրվա ընթացքում։ Այո։ Որոնք տարբեր իրավախախտումների հանցագործությունների վերաբերյալ հաղորդումներ են եղել։ Մի քանի օրինակ կնշեմ։ Եղել են կողոպուտների վերաբերյալ, գողության վերաբերյալ, դա խոսքս վերաբերում է օպերատիվ կառավարման կենտրոն, որը ի դեպ եւս նոր ձևավորված կառույց է իրենից ներկայացնում։ Իսկ նախորդ օրերին ինչ ստատիստիկա կար։ Գրեթե համանման թվային պատկեր են ունեցել։ Մի փոքր ավելացել էին երեքվա զանգերը, որովհետեւ եղել են նաեւ այնպիսի հեռախոսազանգեր, որոնց ընթացքում քաղաքացիները ուղակի օգնություն են խնդրել։ Մեքենայի խափանման վերաբերյալ, վառելիքի վերջանալու վերաբերյալ եւ պետք է ուրախությամբ նշեմ, որ այնուհետեւ ստացել ենք պատասխան զանգերը շնորհակալության հայտնելով։ Պարոն Ֆիդանյան,
Հունյան ամեն դեպքում բացի մեր մայրաքաղաքից մյուս մարզերում նույնպես կիրառվելու է, կա ինչ-որ հստակ ժամանակացույց, երբ են այնտեղ կիրառվում։ Այո, ժամանակացույցն ունենք, ժամանակացույցը հաստատվել էր դեռևս 2019 թվականին, սակայն հաշվի առնելով համավարակով եւ պատերազմական իրավիճակով պայմանավորված հանգամանքները մի փոքր հետ է ընկել։ Հաջորդ երկու մարզը, որը որ նախատեսվում է իրականացնել, դա Լոռին եւ Շիրակն են։ Այժմ նախապատրաստական աշխատանքներ ենք տանում, որպեսզի սկսենք նաեւ այդ երկու մարզերի բարեկներով համալրման գործընթացը եւս։ Իսկ կա ինչ-որ կոնկրետ ստատիստիկա կանանց եւ տղամարդկանց ներգրավվածության, որովհետեւ կին բարեկներ նույնպես կան ծառայությունում։ Այո, կին բարեկներ եւս ունենք։ Մենք անկեղծ ասած մինչ ծառայության ձևավորումը, այսինքն այն փուլում, երբ հայտարարություն էինք տարածել, ակնկալում էինք կանանց առավել մեծ ներգրավվածություն։ Ցավոք դիմորդների թիվը, կին դիմորդների թիվը այնքան էլ շատ չէր եւ նաեւ մի մասն էլ թե քննությունների ընթացքում կտրվեցին, այո, եւ թե հետագայում, սակայն հուսով ենք, որ հետագայում կհամալրվենք ավելի շատ կանանցով եւս։ Ուրեմն մեքենայում մեկ ոստիկանության աշխատակից եւ 5 ամիս փորձառություն ուսումնառություն անցած անձինք են։ Ոչ։ Հետևյալ բաշխվածությունն է ըստ իրենց կարողությունների, ըստ ուսման ընթացքում ցուցաբերած կարողությունների, հիմնականում ունենք 3 պարեկային ծառայողներ, ավակ պարեկներ, պարեկներ եւ կրծեր պարեկներ։ Եվ բաշխումը հենց այդ սկզբունքով էլ տրվել է։ Այ ներողություն, իսկ ինչու են բոլոր գրառումները մեքենաների ու հիմնական մեքենաների վրա, բան, անգլերեն։ Միայն անգլերեն չեն, պետք է խնդրեմ ուշադրություն դարձնեք, ունենք հենց պարեկային ծառայություն հայերեն գրվածք։ Իսկ առավել զարնող է։ Տեսեք, մենք խոսքը վերաբերում է տվյալ պարագայում հատուկ ծառայություն իրականացնող ավտոմեքենաներին։ Նույնը վերաբերում է նաև շտապօգնության մեքենաներին։ Ինչու՞, որովհետև պայմանավորված այն հանգամանքով, որ թե առավել ոչ միայն հայերեն լեզվին տիրապետողները, այլ նաև մեր հյուրերը, այն անձիկ, ովքեր որ կժամանեն Հայաստան, իրենք ևս տեսնեն, ճանաչեն, իմանան, որ սա ոստիկանության մեքենա է։ Եվ երկրորդ, նաև երթևեկության ընթացքում, անհրաժեշտության դեպքում ճանապարհ տալու համար նաև այդ դեպքում առավել նպատակարմեր այս կիրառումը։ Հազդանշանները բավարար չեն տարբերելու համար սովորական մեքենաներից ոստիկանության։ Խոսքը սովորական մեքենաների մասին չէ, կան հատուկ մեքենաներ, որոնց վրա եւս տեղադրվում է լուսային ազդանշաններ եւ ձայնային եւս։ Իսկ դրանի պատճառը, որ միավորվեց երկու կառույցները եւ դարձել են առանձին արդյունավետ չէին գործում, թե այլ ինչ-որ նպատակ կար։ Առաջին հերթին ուսումնասիրվել է միջազգային փորձը։ Միջազգային փորձը գրեթե բոլոր առաջավոր երկրներում նախատեսում է հենց նմանատիպ մոդելի կիրառում։ Արդյունավետությունը տվյալ պարագայում կարծում ենք շատ ավելի բարձր կլինի, ինչու՞, որովհետև համատեղելով երկու եւ ավելի գործառույթներ կարողանում ենք ամբողջովին ապահովել այն գործառույթների իրականացումը, որը որ նախատեսվում է բարեկային ծառայության համար։ Այսինքն, եթե նախկին ենթադրենք բարեկապահակետային ծառայության աշխատակիցը կոնկրետ ժամանակահատվածում կոպիտ ասած անելիք չեր ունենում, տվյալ հատվածում, որը որ իր սպասարկման ներքո էր գտնվում, այս պարագայում, եթե այդ ժամանակահատվածում անելիք չլինի, ապա զբաղվում է մեկ այլ գործառույթի իրականացմամբ։ Եթե մեկ շուրջօրյա է լինելու ծառայությունը։ Այո, ծառայությունը իրականացվում է շուրջօրյա, նշեմ, որ օրվա ցանկացած ժամի նույն քանակությամբ պարեկներ են լինելու քաղաքում։ Այսինքն, կապ չունի, դա կլինի ճանապարհատրանսպորտային երթևեկության համար պիկ ժամերը, թե գիշերային առավել հանգիստ ժամերը։ Այդ կերպ մենք ապահովելու ենք նաև հանցագործությունների կանխարգելումը, հատկապես անձնական ունեցվածքի դեմ ուղված հանցագործությունների մասին է խոսքը։ Իսկ նոր ծառայությունը պարեկային, կա որևէ գործառույթ, որ իրականացնելը, որ նախկինում չի իրականացել, օրինակ շրջայցերը բակերում լինելու։ Միանշանակ, թե շրջայցերն են լինելու, թե դեպքի վայրի պահպանությունն է լինելու, որը նախկինում չէր իրականացվում, այսինքն իրականացվում էր արդեն ոստիկանության բաժինների ուժերով։ Նաև հենց պարեկներն են, որ առաջինն են արձագանքելու ցանկացածը հազանգի։ Պարոն
Անսիդանյան լրացնեմ, հա, նախորդ հարցին կապած լոգոտիպի եւ այլնի։ Մեր դրոշը հակառակ տեսքով է պատկերված, կարելի ասել, ինչ-որ դիզայներական լուծում է կարելի ասել, թե սա այստեղ կիրառվել է ոչ թե հենց դրոշի հանգամանքը, այլ զուտ այո, խորհրդանշի, որպես այդպիսին, Պարեկի խորհրդանշի հետ է կապված։ Կար ինչ-որ սահմանված կար, որ Պարեկի խորհրդանիշը պետք է այդպես, համ էր երագույնը ինչ-որ ուղղ։ Ոչ, հայտարարվել էր մրցույթ և ըստ էության հաղթող է ճանաչվել այն խորհրդանիշը, որը որ այսօր ունենք։ Բայց քննադատությունը շատ հնչեցին, որ թեկուս հենց այդ գրվածքի, հա, նմանություն կա գողացված ինչ-որ քայլը։ Որևէ նման մեկնաբանություն անկեղծ ասած չենք հանդիպել։ Եթե անկեղծ ենք, ապա ցանկացած խորհրդանիշը ընտրելու դեպքում մեղադրանքները ցանկացողի կողմից իհարկե լինելու էին, հնչելու էին, որ սխալ է կիրառվել եւ այլն եւ այլն։ Նշեմ նաեւ, որ տարբեր բազմաթիվ պետական խորհրդանիշեր եւս դրոշը հենց այս տարբերակով օգտագործում են։ Լրացուցիչ լիազորություններ տրված են այս նոր Պարեկներին, ասենք մի բան, որ նախորդները իրավունք չունեին, իրենք իրավունք ունեն, ասենք փողոցում մարդը քայլում էր, քաղաքացին քայլում էր, մոտենան, ինչ-որ փաստաթուղթ պահանջեն կամ ինչ-որ բան։ Որպես այդպիսին ոչ, եթե չկա առերևույթ հանցագործության, վարշական իրավախախտման հանգամանք, որևէ քաղաքացի չի անհանգստացվի Պարեկի կողմից։ Մեկ այլ հանգամանք ձեր հարցին ի պատասխան նշեմ, որ Պարեկները արդեն ոչ թե լիազորվել, այլ հրահանգավորվել են, եւ այդպես է լինելու է, որ ցանկացած օգնության անհրաժեշտության դեպքում հասնելու են օգնության մեր քաղաքացիներին։ Ինչ սպառազինություն ունեն իրենք իրենց վրա։ Հիմա արդեն կխնդրենք մեր Պարեկներին եւ պարոն Մշակյանին ներկայացնելու, եթե դեմ չեք։ Բարոյթներ, շատերը դժգոհում են, որ երթևեկության նախ հանգարում են ոստիկանները, եթե լուսացույցը աշխատում է, ինչպես կմեկնաբանեք դա։ Շատերն էլ շատ մեծ գոհունակություն են հայտնում մեզ, մասնավորապես հենց միայն 3 ստացել ենք բազմաթիվ գոհունակություններ եւ շնորհակալագրեր։ Այո, իհարկե, դա կլինի, բայց դժգոհությունն ինչպես կարծակցի։ Յուրաքանչյուր դժգոհություն, եթե իհարկե դրանք օբյեկտիվ են, ուսումնասիրվում են եւ տրվում են համապատասխան ընթացք, այսինքն ուսումնասիրում ենք, եթե այդտեղ կա մեր մեղքը, եթե այդտեղ կա առավել լավ կանոնակարգելու հնարավորություն, միանշանակ այդպես էլ արվում է։ Ունենք հատուկ բաժինի դեպ մոնիտորինգի բաժին, որը հենց զբաղվելու է նմանատիպ հարցերով։ Շնորհակալություն։ Նախկին ոստիկանները, ովքեր որ հիմա չեն զբաղվում այս գործով, նրանք ինչով են զբաղվելու։ Նախկին ոստիկանները, որոնք աշխատում են ծառայություն իրականացնում ճանապարհային ոստիկանությունում, բարեկապահակետային ծառայությունում, ծառայությունը շարունակելու են այլ ծառայություններում։ Բնականաբար իրենց ցանկության դեպքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն արդեն մեքենաներին հետալար։ Իսկ հիմա հաջորդ։ Հիմա կարող են մեքենաները իրենց